Անգլերեն, English 3 ABC, դաս 16. Look at the pictures and say. Նայեք նկարների և ասեք. Օրինակը տրված է. Tim has got a hat, but Pam hasn't. Tim-ը գլխարկ ունի, բայց Pam-ը չունի. Tim has got a jumper, but Pam has two. Tim-ը մեկ սվիտեր ունի, բայց Pam-ը ունի երկուսը. Tim has got a hat, but Pam hasn't. Tim-ը գլխարկ ունի, բայց Pam-ը չունի. Pim has got a shirt, but Pam has got one shirt. Pim-ն ունի վերնաշապիկներ, բայց Pam-ը մեկն ունի. Pim has got a trousers, but Pam hasn't. Pim-ը տապատ ունի, բայց Pam-ը չունի. Pam has got dolls, but Tim hasn't. Pam-ն ունի տիկնիկներ, բայց Pim-ը չունի. Pam has got bags, but Tim hasn't. Pam-ը պայուսակներ ունի, բայց Tim-ը չունի. Վարժություն 2. Make up a dialogue with your friend. Երկխոսություն կազմեք ձեր ընկերոջ հետ. Begin with. Սկսեք. Have you got, դու ունես? Ինչպես ենք կազմում երկխոսությունը? Have you got, դու ունես? Ասում ենք ցանկացած առարկա, որ կարող ենք տեսնել մեր շուրջը. Կլինի գրենական պիտույքներ, հագուստ, խաղալիք. Հարցը տալիս ենք. Have you got a... Ենթադրենք գրիչ է. Have you got a pen? Yes, I have. No, I haven't. Պատասխանը դա է լինելու. Վարժություն 3. Name these domestic animals. Անվանեք այս ընտանի կենդանիներին. Use these, that, those. Օգտագործեք. Սա, սրանք, դա, դրանք. This is a goat. Սա, այծ է. These are goose. Սրանք սագեր են. That is a horse. Դա ձի է. Those are cats. Դրանք կատուներ են. Վարժություն 4. What is this? Ինչ է սա? What are these? Ինչ են սրանք? Where is it? Որտեղ է սա? Where are they? Որտեղ են դրանք? What is this? Ինչ է սա? This is a shirt. Սա վերնաշապիկ է. Where is this? Որտեղ է այն? This is on the bed. Այն մահճակալի վրա է. What are these? Ինչ են սրանք? These are cravats. Սրանք փողկապներ են. Where are they? Որտեղ են դրանք? They are in the box. Դրանք արկղում են. What are these? Ինչ են սրանք? These are shoes. Սրանք կոշիկներ են. Where are they? Որտեղ են դրանք? They are under the chair. Դրանք աթոռի տակ են. Վարժություն 5. Look at the pictures and fill in on, in, at, under. Նայեք նկարներին և ընդգծեք, օգտագործեք on, in, at, under. Are they in the bag? Նրանք պայուսակում են. Yes, there are. Այո, պայուսակում են. It is on the table. Դրանք սեղանի վրա են. Yes, it is. Is she at the desk? Նա նստարանի մոտ է. Yes, she is. Are they under the bed? Yes, they are. Նրանք մահճակալի տակ են. Այո, այնտեղ են. Վարժություն 6. Read the words. Կարդում ենք բառերը. Then, bed, Della, bed, Jem, hat, Jane, table, I, high, time, is, his, team, no, home, not, Tom, under, umbrella, music, pupil, not, but, are, park, age,
page, game, got, that, those, bath, athlete. Վարժություն 7. Group the words according to the sounds. Խմբավորեք բառերը ըստ հնչյունների. Name, nose, pupil, head, rose, doll, dress, mic, nut, table, Della, kitten, rubber, jam. Հնչյունները տրված են վերևում, ես պարզապես կարդացի բառերը, դուք ինքներդ խմբավորեք ըստ տվյալ հնչյունների. Վարժություն 8. We write a dictation. Մենք գրում ենք թելադրություն.